Но уже восходит солнце и ушел туман. Это значит, к нам приехал Гагик Царукян. Մինչ Հայաստանի մարզերում եւ մայրաքաղաքում դժգոհում են երկրում ծառացած խնդիրներից, օրեցօր ահագնացող արտագաղթից, ընտրությունների նկատմամբ անվստահությունից, Կոտայքի մարզի Առինջ գյուղում գոհ են կյանքից, ընտրություններից եւ իրենց թագավոր Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանից։ Անպայման, այդ ասելու բան չի, եւ տեսքը, եւ աշխատասիրությունը իրա մի քիչ թագավորի տեսք էլ ունի, չէ՞։ Էդ էլ ա կարևոր։ Դե օրինակ Ինքը հիմա մեր այս գյուղի դպրոցը համար ինքն ա շատ բան ա սարքել, անում։ մանկապարտեզը Մեր Արինջի իրան ա, ժողովուրդը բոլորն էլ իրենից շատ գոհ են, շատ։ Պոլիկլինիկա այստեղ ինքը Ինքը բարի սարքել։ մարդ ա էություն։ Դե Իհարկե, մենք օրինակ ես անձամբ կուզեի, որ ինքը դներ, իրան ընտրեինք։ Առինջում մարդիկ լավատես են, մինչ երկիրը հուսահատ վիճակում է, Հովհաննես պապը հավատում է ապահով Հայաստանի կարգախոսին։ Ես միշտ լավատեսական եմ եղել եւ հույս ունեմ, որ լավը կլինի։ Առինջեցի Յուրիկ Մուշեղյանը Գագիկ Ծառուկյանի դասընկերն է, եթե հնարավոր լիներ Ծառուկյանին կընտրեր։ Ստեղծված իրավիճակում որոշել է քվեարկել Սերժ Սարգսյանի օգտին։ Սա աղին վերլուծում ես, այդ խոստումներով բանով ներկա պահին գործող նախագահան, որտեվ ինչ որ դիվանագիտական հարցեր կա, բան կա, ինքը առան հանպատրաստից կողմնորոշված շուտ պատասխանում է, որը որ ասենք ուրիշների մոտ չեմ կարծում։ Իրա կարծիքը հաշվի ենք առնում, ասենք հաշվի ենք նստում իրա հետ, որտեվ ինքը շատ բան ա անում մեր ժողովրդի բարեկեցիկ կյանքի համար։ Գագիկ Ծառուկյանի խոսքն այստեղ ոչ միայն գործ է, այլև օրենք։ Գյուղացիները խոստովանում են, որ եթե Գագիկ Ծառուկյանն ասի սատարեք այս կամ այն թեկնածուին, իրենք կսատարեն։